Դուք խոսեցիք դիմադրության շարժման խաղացած դերի մասին, որ դիմադրության շարժման հանրահավաքների նաև մասշտաբանության շնորհիվ Արցախը դեռևս հայաթափված չէ, բայց Բերձորի, Աղավնոյի եւ Սոս բնակավայրերի հանձման ֆոնին համացանցում բուրըն քննարկումներ էին գնում, նաև խորհրդարանական ընդդիմության ուղված քննադատություններ կային, եւ քննադատություններում հիմնականում երկու կետեր, հա, գերիշխողը, որ ընդդիմությունը խորհրդարանական դիմադրություն շարժում այնքան էլ բավականին պասիվ գտնվեց, չնայած այցելություններ եղան եւ այլն, եւ երկրորդ կետը, որով ձեզ հաճախակի քննադատում էին, այն էր, որ ընդդիմադիր խորհրդարանական ընդդիմությունը կարծես թե չի փորձում հակադարձել ռուսական կողմի կայացրած որոշումներին, ինչպես կպատասխանեիք այս կարգին։ Օկտագոնի սկալը վերջին պնդումը, մեզ համար չկա ռուսական կողմ, պարսկական կողմ, Եվրոպական կողմ, ամերիկյան կողմ, մեր համար կա հայկական շահ, հայոց հայ ժողովրդի շահ։ Ցանկացած գործողություն, որտեղ որ դու ունես արտաքին դաշնակից, ուրեմն այդ դաշնակցի նկատմամբ պետք է լինես հարգելի վերաբերմունքով, որպեսզի ակնկալես նաև համարժեք վարկագից։ Այս իշխանությունը իշխան հնարավոր է մեր արտաքին դաշնակիցների նկատմամբ ցուցաբերել խայտառակ արժանապատվությունը նսե մասնող վարկագից։ Հիմա իրենք առաջարկում էին, որպեսզի մենք էլ միանայինք այդ վարկագծին։ Մենք չենք կարող միանալ այդ վարկագծին, որովհետև մենք հասկանում ենք, որ այս տարածաշրջանում ֆիզիկապես գետնի վրա անվտանգության երաշխավորման տեսակետից մենք ունենք մեկ գործընկեր դաշնակից երկիր։ Եվ անհրաժեշտ է, որպեսզի մեր շահերի համատեղում ներկայացնենք, այլ ոչ թե հակադրություն։ Եվ երկրորդ, երբ որ խոսվում է նույն մեր բնակավայրերի հանձնման մասին, այս հանձնումը տեսեք ինչ տեխնոլոգիապես իշխանությունը մանիպուլացիա արեց։ Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանի իշխանությունը իբր կապ չունեն այդ ամեն ինչի հետ, իբր Արցախի ղեկավարությունն է բանակցությունները վարել եւ շատ սիրուն ձևով փաթեթավորված դրեցին այնտեղ, հիմա էլ որպես երկրորդ ճակատ փորձում են ներկայացնել, թե իբր ընդդիմությունը բավարար այսպես պայքար չի տարել։ Նորից եմ կրկնում, առաջինը հենց այս թեմայով մենք խոսել ենք դեռևս այս տարվա սկզբին, մինչև նույնիսկ որևէ հրապարակային խոսքի մասին իշխանության կողմից արտաբերելը։ Խորհրդարանական դիմության պատգամավորներն են ուղիղ հարցերը տվել Նիկոլ Փաշինյանին, ու նրա պատասխանները երևի մեր քաղաքացիները մոռացել են, որ խուսափելու համար այդ հարցերի պատասխանից նա հրահրում էր խժդժություն ազգային ժողովում, ստեղծում էր մի միջավայր, երբ որ մարդիկ ուղղակի ֆիզիկապես սկսում են իրար հետ հաշիվներ պարզել, իսկ անվտանգության ուժերը պատգամավորներին պարզապես ձեռքերից բռնած դուրս էին տանում։ Այդ կադրերը բոլորս ենք հիշում։ Այո, շատ լավ, հենց հիմա դա եմ բացահայտում, որ այս հարցերի վերաբերյալ էր, որ մենք ժամանակին, երբ որ բարձրաձայնում էինք խորհրդարանում, խուսափելու համար այս հարցերի պատասխաններից իշխանությունը սադրում էր այդպիսի վարկագիծը, երբ որ մենք այստեղ այդ հարցերը բարձրաձայնում էինք, որոշ իշխանամերձ քաղաքական ճակերտավոր գործիչներ ընդդիմության էին մեղադրում, ասում էին՝ դուք ինչ եք այդ հարցը բարձրացնում, բարձրացնում եք, որ Ադրբեջանը գա առաջ, թշնամուն հուշում եք։ Այսինքն սրանք պրոֆեսիոնալ ստախոսներ եւ մանիպուլյատորներ են, որոնք որ փորձում են ընդդիմությանը ներկայացնել մեղադրանք մի բանում, որ ընդդիմության ընդհանրապես վերաբերել չի ընդդիմության։